Բարի երեկո։ Այսօր ամերկուլիսի հյուրն է քաղաքագետ Ալեքսանդր Քանանյանը։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն։ Երեկ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտնեց, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման հարցում փոխզիջում գտնելու հնարավորություն կա։ Դուք կարծում եք, որ հայկական կողմը տեսնում է այդ հնարավորությունը։ Լավրովյան արտահայտությունները առհասարակ շատ կոնյուկտուրային են եւ սպասարկում են ընթացիկ ռուսական շահերը եւ տարածաշրջանային դասավորումները։ Բնականաբար ես այսպիսի հնարավորություն սկզբունքորեն չեմ տեսնում, չեմ տեսել եւ չեմ տեսնելու, որովհետեւ բացարձակ իմաստով մեր տարածաշրջանում հայ-թուրքական, այդվում եւ հայ-թուրքականի մի բաղադրիչ հայ-ադրբեջանական հակամարտության բնույթն այնպիսին է, որ խաղաղությունը համեմատաբար խաղաղության անվան ներքո անցնող մի երևույթ հնարավոր է միայն եթե տվյալ պահին հնարավոր չէ պատերազմը։ Հետևաբար խաղաղությանը միտված բոլոր ջանքերը նշանակում են Հայաստանի այնպիսի նվազագույն ռազմաքաղաքական կարողություն, որը պետք է կամ բացառի, կամ գոնե հետաձգի ակտիվ ռազմական գործողությունների վերսկսում։ Նույն Լավրովը երախտագիտություն հայտնեց ադրբեջանական գործընկերներին, որ Ռուսաստանի կողմից որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ առաջբերված գաղափարները ամբռնում են գտնում Ադրբեջանում։ Թեև հանդիպումը եւ մամլոհասուլիսը ադրբեջանցի գործընկերոջ հետ էր, ինքը չօգտագործեց հայկական կողմ արտահայտությունը, չի նշանակում, որ հայկական կողմը բացասաբար է վերաբերվում այդ գաղափարներին։ Գիտեք, կարելի է շատ բան մեկնաբանել, ես սովորաբար առանձնակի մեծ կարևորություն, մինչև իսկ լրջություն չեմ ընծայում Լավրովի հերթական հայտարարություններին։ Ադրբեջանում համապատասխան միջավայր կա, հակահայկական, որի շրջանակում Լավրովը հազիվ թե պետք է դարձալ ռուսական ընթացիկ կոնյուկտուրային շահերի ելներով այլ բան ասել, նա ասել է այն ինչ տվյալ պահին մտքին եկել է կամ նա ճիշտ է համարել ասել, այստեղ ես որևէ վտանգ չեմ տեսնում, Լավրովը լավագույնս գիտի, որ հայկական կողմին մադրիդյան փաթեթով նախատեսված անգամ փոքր ծավալի զիջումներ պարտադրելը նշանակելու է ոչ միայն Հայաստանում որևէ իշխանության կործանում, այլև Հայաստանի համար այն աստիճան անհանդուրժելի մի պարտադրանք, որը ոչ ոք չի կարողանա իրականություն դարձնել, հետևաբար դրանք սովորական կրկնում եմ բանակցային գործընթացը պահպանելու միտված մոտ քայլերն են, որոնց վրա շատ պետք չէ ծանրանանք պարզապես։ Այսօր տեղի ունենում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը, կարող ենք ակնկալիքներ ունենալ նման հանդիպումներից։ Բնականաբար ոչ, ավելի շուտ կարող ենք ունենալ միայն մեկ ակնկալիք։ Առհասարակ Մինսկի խմբի շրջանակում ընթացող բանակցային գործընթացը երբեքիս որպես բուն նպատակ չի ունեցել հակամարտության կարգավորումը, որովհետև իրողություններին գոնե վազագույն լուրջ չափով ծանոթանցինք, հասկանում են, որ Նիկոլ Փաշինյանի ձևակերպմամբ Հայաստանի մաս կազմող Արցախի եւ Ադրբեջանի ժողովուրդների համար փոխադարձաբար ընդունելի կարգավորում պարզապես անհնարին է, որովհետև շահերն ու հավակնությունները բացարձակորեն հակադիր են։ Հետևաբար այդ բանակցային գործընթացի միակ գործնական արժեքը հրադադարի ռեժիմի պահպանությանը միտված ջանքերն են եւ հրադադարի հնարավորինս երկարաձգում։ Եվ եթե այս բանակցությունները շարունակելու են նպաստել պատերազմական հերանկարի հետաձգմանը, ապա սա օգտակար է բոլորի համար, որովհետև մարդիկ չեն զոհվելու, հասարակությունները շարունակելու են ապրել համեմատական խաղաղության մեջ, եւ ինչու՞ չէ Հայաստանը նաեւ մի փոքր ավել ժամանակ կունենա իրականացնել արդյունավետ պետականակերտում, այդ թվում բանակաշինություն, եւ ավելի կենսունակ եւ կայացած պետություն դառնալով դրանով իսկ նվազեցնել հնարավոր պատերազմի վտանգները մեզ համար։ Այս հանդիպումից առաջ երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպեց նաեւ Հայաստանի արտգործնախարարի եւ Արցախի արտգործնախարարի հետ։ Դուք հիշու՞մ եք նման հանդիպումներ նախկինում։ Այսպիսի հանդիպումներից առաջ գիտեք, երևի թե այս ձևաչափով չէ,
Բայց այստեղ ոչ միայն մենք պետք է հաշվի առնենք արտաքին օրակարգը, այսինքն Զոհրաբ Մնացականյանի հերթական հանդիպումը ադրբեջանական ճակերտավոր գործընկերոջ հետ, այլև Արցախում սպասվելիք խորհրդարանական և նախագահական ընտրությունները. Այդ համատեքստը նույնպես պետք է հաշվի առնել մեկնաբանելու և ըմբռնելու համար տեղի ունեցած հանդիպման ֆոնը. Եվ մի բան ևս պետք է հավելել, ես բավական քննադատաբար եմ վերաբերում, բավականը մեղմ խոսք է, Զոհրաբ Մնացականյանի դիվանագիտական պատկերացումներին, որակներին ցավոք սրտին աժարանգել է նախորդ վարչակազմների օրոք ձևավորված կատարելապես ապարդյուն, բազմաթիվ վտանգավոր և կեղծ և հայավնաս թեզերով առաջնորդվող մի դիվանագիտական դպրոց, և ինքը այդ դիվանագիտական դպրոցի ներկայացուցիչն է, և բնականաբար Մասիս Սմայիլյանի հետ շփումները նրան կարող են մեծապես օգտակար լինել որոշ անհրաժեշտ նվազագույն իրողությունների հետ առնչվող որոշ նվազագույն գիտելիքներ ձեռք բերելու, և այդ գիտելիքները Մամեդիարովի հետ հանդիպման ժամանակ կիրառելու համար։ Մասիս Սմայիլյանը որպես արցախցին անչափ ավելի լավ ծանոթ է իրողություններին և գիտի, որոնք են հայկական կողմի կարմիր գծերը։ Իսկ հանրությունը գիտի, որոնք են կարմիր գծերը։ Ինձ թվում է հանրությունը դա միշտ իմացել է բնազդորեն, և այսօր արդեն վաղուց գիտակցում է նաև որպես արկա գիտելիք։ Մենք պետք է բոլորս հասկանանք, և բարեբախտաբար ինձ թվում է արդեն բացարձակ մեծամասնությամբ հայաստանյան հասարակությունը դա ընկալել և յուրացրել է, որ նվազագույն իսկ զիջումը մեր պետական և ազգային գոյությունը մերժող Ադրբեջանի համար կամ առջև բերելու է պարզապես մեր առանց այդ էլ բազմակի թույլ կողմեր ունեցող պաշտպանական համակարգի անմիջական և համապարփակ փլուզմանը, հետևաբար համարյա անմիջապես մեզ համար խիստ ոչ նպաստավոր դիրքերից ռազմական գործողությունների վերսկսմանը, ահռելի նոր զոհերի, վտանգների և մինչևից կարող է գոյաբանորեն սպառնալ Հայաստանի գոյությանը։ Հետևաբար տարածքային զիջումների մասին համոզված կերպով կամ այլ քաղաքական նկատառումներով դրա օգտին արտահայտվող գործիչները փաստացի կերպով կատարում են հանցավոր կոչ և ոտնձգություն Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու կյանքի իրավունքի նկատմամբ։ Եվ սա այնքան պարզորոշ ճշմարտությունն է, որ ինձ թվում է տարածքների հանձնման օրակարգը վաղուց ի վեր գործնականում վերացած է մեր իրողությունից, ավելին մենք պետք է դարմանենք երկրորդ շատ լուրջ, մինչև իսկ սադրանք կանվանեի այն երկրորդ իրողությունը, երբ 91 թվականին ոտնահարելով Հայաստանի անկախության հռչակագիրը 89 թվականի դեկտեմբերի 1-ի միացման վերաբերյալ որոշումը փորձ է կատարվել հանցավոր հակասահմանադրական և ի սկզբանե իրավականորեն չեղյալ փորձ է հայտարարվել Արցախը օտարելու Հայաստանի Հանրապետության մնացած սահմանադրական տարածք։ Ենթադրում եմ, որ դուք միացման կողմնակից եք։ Միանշանակ, ես միացման տեսաբաններից մեկն եմ։ Իսկ այս դեպքում Արցախը պետք է վերադառնա բանակցությունների սեղան։ Գիտեք, եկեք լինենք իրապաշտ, ես բարեբախտաբար չեմ ներկայացնում որևէ պետական մարմին, հետևաբար կարող եմ խոսել առավելագույն ազատությամբ և տեղ-տեղ նաև խստությամբ։ Ես պնդում եմ, որ Արցախը երբեք չի եղել լիարժեք բանակցային կողմ։ Այս իմ պնդումը հաստատելու համար ես պետք է մատնանշեմ երկու կարևոր հանգամանք։ Երբ Արցախը ինչ-որ չափով բոլորովին ոչ բավարար, որպեսզի դիտվի լիարժեք բանակցային կողմ, այնուամենայնիվ մասնակցել է բանակցություններին կամ ավելի շուտ բանակցությունների նախորդող ժամանակավոր հրադադարների ստորագրումներին։ Երբ հայկական ուժերը 93 թվականին անկասելի առաջընթաց էին ունենում ռազմաճակատում, և արտաքին տերությունները և Ադրբեջանը նույնպես շահագրգռված էին ժամանակ շահել և ինչ-որ չափով կանգնեցնել հայկական զորքերի շարունակական առաջընթացը, նրանք պետք է
ակամա ենթարկվեին Երևանի քմահաճույքին։ Իսկ այդ ժամանակվա Երևանյան վարչակազմի քմահաճույքը հասկանալ հայտնի էր, Արցախը Հայաստան չէր եւ արցախյան ուժերն են իրականացնում տարածքային ազատագրումները, եւ հետեւաբար Ադրբեջանը մի կերպ կանգնեցնելու համար կամ շահելու մի քանի հրադադարի օր ստիպված բանակցում էր Սամվել Բաբայանի հետ, պաշտպանության բանակի հրամանատարի հետ, եւ հրադադարի պայմանավորվածությունների ներքո հայտնվում էր Արցախի պաշտպանության բանակի հրամանատար Սամվել Բաբայանի ստորագրությունը։ Բայց երբ մենք խոսում ենք Մինսկի խմբի շրջանակներում բանակցությունների մասին, հատկապես նրանց ամենավաղ փուլի մասին, երբ իբր Լեռնային Ղարաբաղը նույնպես բանակցային գործընթացի իբր լիակատար մասնակիցներ, ապա մենք պետք է հիշենք, որ Լեռնային Ղարաբաղի այսպես կոչված պատվիրակությունը Հայաստանի պատվիրակության մասն էր եւ Լեռնային Ղարաբաղի Արցախյան ենթապատվիրակության մասի դիմաց, դեմ դիմաց նստում էր Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչը։ Այստեղ ես մի կարևոր բան եւս ուզում եմ հավելել, երբ Լավրովը այստեղ խոսեց, որ մի ՀՀ նախագահի գործողություններով Արցախը դուրս է մնացել բանակցային գործընթացից, ես սա համարում եմ ձեռնացություն, մանիպուլյացիա, որովհետև ներկայումս Ռուսաստանի Դաշնությունը, իդեմս մի շարք փորձագիտական կենտրոնների, լրջագույնս մտահոգված է Արցախում եւ Հայաստանի մնացյալ տարածքում միացման հայեցակարգի քաղաքական օրակարգ դառնալու անկասելի հերանկարով, եւ Լավրովյան այս արտահայտությունը պարզապես սպասարկում էր կեղծ առասպելը, թե իբր Լեռնային Ղարաբաղը ուներ առանձին լիովին լիակատար առանձնությունն ու կարգավիճակ ունեցող պատվիրակություն։ Մինչդեռ այսպես չէր։ Եվ ընդհանրում նաև Զատուլինը Հայաստանում եղած ժամանակ ակնարկել է, որ Արցախյան պատվիրակության դիմաց ադրբեջանական պատվիրակության կազմում միշտ կար ադրբեջանական համայնքի ներկայացուցիչը։ Հետևաբար, գիտեք, անգամ եթե մի պահ հավատանք այն պնդումներին, որ իսկապես եղել է բանակցային կողմ, ապա այսօր Ադրբեջանը որևէ դասավորության մեջ չի համաձայնվի Արցախյան առանձին կողմի ի հայտ գալու բանակցություններում, բացի դրանից նման լրջության բանակցությունները սովորաբար միշտ որպես ելակետ ունենում են առկա ռազմաքաղաքական իրողություն։ Ընդհանրում եկեք հիշենք, որ իրավական վճիրներ արձակելուն իրավասու Մարդու իրավունքների եվրոպական դատարանը, որ ոչ միայն հեղինակավոր կառույց է, այլև ինչպես ասացի, իրավական վճիրներ արձակելու իրավասություն ունեցող դատական կառույց է, տարիներ առաջ աներկբայորեն դատական վճիրի շրջանակում հաստատել է, որ Լեռնային Ղարաբաղի Արցախի տարածքի նկատմամբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ունի լիակատար վերահսկողություն եւ կրում է այդ տարածքում տեղի ունեցող յուրաքանչյուր իրադարձության համար ուղիղ քաղաքական պատասխանատվություն։ Այսինքն Հայաստանը նաեւ պատասխանատու է Արցախում անցկացվող ընդրությունների որակի համար։ Միանշանակ ուղղակիորեն սահմանադրորեն մինչեւ իսկ սահմանադրությունը անպայման չէ, այն անկատար եւ կեղծիքներով անցկացված վերջին գործող սահմանադրությունը, այլ սահմանադրական իրավունքի տարի եւ ոգու տեսանկյունից ուղղակիորեն պատասխանատու։ Արցախը պատրաստվում է նախագահի եւ խորհրդարանի ընտրություններին։ Դուք տեսնում եք Հայաստանի գործոն ընտրություններում։ Հայաստանի իշխանությունների։ Տեսնում եմ եւ շատ բացասաբար եմ տեսնում այդ գործոնը։ Նախ իրականում հեղափոխական իշխանությունը գալով իշխանության ուներ հայ ժողովրդի վստահության բացարձակ եւ արժանապես վաստակված բացարձակ վստահության գործոնը, եւ այդ իրավիճակը թույլ էր տալիս կառավարությանը կատարել բազմաթիվ այնպիսի արմատական կարեւորագույն հիմնարար քայլեր, որոնք այլ իրավիճակներում կպահանջեին անչափ ավելի մեծ ջանք ոչ միայն երկրի ներսում դրանք իրականություն դարձնելու, այլև աշխարհին դամարսելի դարձնելու իմաստով։
Ցավոք սրտի նոր իշխանությունը շարունակել է հուսամ զուտ իներցիոն ճանապարով գործել նախորդ իշխանությունների Արցախյան հայեցակարգի շրջանակում երկու հայկական պետությունների անհեթեթ եւ հակաիրավական թատրոնի շրջանակում բնականաբար հատկապես նոր իրավիճակում ստանալով դրանից բխող բազմաթիվ հարվածներ։ Բայց եկեք ես հիմա վերադառնամ ձեր հարցի բուն պատասխանին։ Երևանը եւ դա գովելի ամեն դեպքում վարչապետի հանձին վարչապետի հաստատել է, որ ապահովելու է, երաշխավորելու է Արցախյան ընտրությունների թափանցիկությունը, արդարությունը, կեղծիքների բացակայությունը։ Սա իհարկե շատ գովելի մտադրություն է, բայց ես այսօր ամենայն պատասխանատվությամբ պնդում եմ, որ Երևանը իր խոսքի տերը չի կարող լինել։ Ինչու? Որովհետև որպես նվազագույն չափով ապահովվեր Արցախում արդար նվազագույնս արդար ընտրությունների անցկացումը, հիշենք, որ Արցախում վերջին քիչ թե շատ արդար ընտրություններ կամ ընտրական գործընթացներ եղել են 90-ականների սկզբներին, դրանից հետո Արցախը Հայաստանի այլ հատվածների համեմատ շատ ավելի ծանր քրեական ուժային ճնշման, հակաժողովրդավարական ճնշման եւ այլ բացասական գործոնների տիրապետող շրջանակում ապրած հասարակություններ, որը բնականաբար նաև քաղաքական մշակույթի անհրաժեշտ մակարդակը դեռ չունի ցավոք սրտի։ Եվ այս իրավիճակում առնվազն անհրաժեշտ էր չեզոքացնել Արցախի գլխավոր օլիգարխի գործոնը։ Այդ գլխավոր օլիգարխի գործոնը ոչ միայն չի չեզոքացվել, այլև Արցախի այս օլիգարխը Հարությունյանին բնականաբար այսօր անարգել հանդիպում է Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ իր կուսակցության անդամներով հանդերձ։ Եվ գիտեք, Արցախում ես չեմ, այսինքն Նիկոլ Փաշինյանը պարտավոր է հասկանալ, որ այդպիսի հերոստատեսային ցուցադրումը այդ հանդիպման Արցախյան հասարակության պարզ եւ քաղաքականությունից շատ չընկալող զանգվածի մոտ ստեղծում է մի պատկերացում, որ Նիկոլ Փաշինյանը, հեղափոխական Նիկոլ Փաշինյանը պաշտպանում է եւ աջակցում է Արցախի գլխավոր ամենամերժելի օլիգարխին, որը այսօր հենվելով քրեական, մերձքրեական, տարբեր տրամաչափի ճակերտավոր հեղինակությունների վրա, յուրաքանչյուր ավանում, ձորակում շարունակում է իր իրականացնել բնակչության նկատմամբ ճնշում, ծախսում է ահռելի ֆինանսական միջոցներ, որոնց բնականաբար նա տիրացել է միանգամայն ապօրինի ճանապարներով, եւ այս իրավիճակում խոսել նվազագույն ես արդար ընտրությունների մասին պարզապես անհնարին է։ Ձեր կարծիքով դա տպավորությունը, թե իրոք Նիկոլ Փաշինյանը աջակցում է Արայիկ Հարությունյանին։ Ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը մեծ սիրով, պատրաստակամությամբ աջակցում է Արայիկ Հարությունյանին, թերևս բոլորովին իսկ չի աջակցում, բայց ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը եւ նրա շրջապատը լավ պատկերացում չունեն Արցախյան ներքին վիճակից, ներքին ուրույնություններից, իսկ այդպիսի առանձնահատկություններ միանգամայն առկա են, թերևս նա առաջնորդվում է գերազանցված մտահոգություններով, կարծելով, որ գլխավոր օլիգարխի գործոնի կասեցումը կարող է իր համար ոչ նպաստավոր իրավիճակներ առաջացնել, ընդհանցիկ ոչ նպաստավոր իրավիճակներ ստեղծել Արցախում, թերևս նրա շրջապատում որոշ բարձրաստիճան անձինք կարծում են, որ հպատակության բոլոր հնարավոր ձևերով հանդես եկող Արայիկ Հարությունյանը կարող է կարուցողաբար եւ առանց եւ ոչ խնդրահարույց Արցախի ղեկավար լինել, դա չարաչար սխալ տեսակետ է, եւ ինձ համար, որպես Արցախում միշտ հանուն օրինականության, արդարության, հանուն պետության պայքարած մարդու համար, ինձ համար պարզապես վիրավորական է, որ այս օլիգարխը, որի գործունեության վերաբերյալ
պատկան մարմինները կարող են տասնյակ քրեական գործել հարուցել, տասնյակ, եթե ոչ հարյուրավոր։ Այսօր ունի Արցախում իշխելու և Արցախում իր իշխանությունը մերձ քրեական տարերի աջակցությամբ արմատավորելու։ Նա գիտեք ինչ գումարներ է ծախսում, այսինքն նոխկալի է ուղղակի։ Նիկոլ Փաշինյանը Արցախում հանդիպեց նաև Մասիս Մայիլյանի և դաշնակցության ներկայացուցիչ Դավիթ Իշխանյանի հետ։ Իսկ այս դեպքում ընկալում ինչպիսին էր։ Ահա, ուրեմն դրանից հետո, երբ տարբեր արձագանքներ եղան, նա թերևս գիտակցել է, որ առանց այդ էլ մեկնարկային բազմաթիվ առավելություններ ունեցող Արայիկի դիրքերը ակամա էլ ավելի ամրապնդել, նա կամեցել է որոշակի հավասարություն պահպանել կամ պարզապես քննարկել ընտրությունների հնարավորինս կարգին և պատշաճ անցկացման հարցերը, իր հեղինակավոր և տեղ-տեղ թելադրող խոսք ասելով, բայց այս հանդիպումը նույնպես բազմաթիվ հարցեր է հարուցում, որովհետև մի շարք նախագահի թեկնածուներ, որոնք որ հավանաբար լինելու են նախագահի թեկնածու, այդ հանդիպմանը չեն մասնակցել։ Սպիտալի Բալասանյանը չէր հրավիրվել, պատճառաբանվեց, որ նախկինում Նիկոլ Փաշինյանի հասցեին կոնկրետ հայտարարություններ է արել, դա ինչպես ընկալվեց Արցախում։ Գիտեք, Վիտալի Բալասանյանը հարգելի մարտական կենսագրություն ունենալով հանդերձ, վերջին շրջանում, ես չեմ վախենա ասել, քաղաքական համարյա կամ իրականում հենց տհասության բերմամբ, իրեն դրել է խեղկատակի մի այնպիսի քստմնելի կարգավիճակում, որ դարձել է առհասարակ մեկնաբանման ոչ ենթակա անց։ Հետևաբար Վիտալի Բալասանյանի հետ ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, չպետք է հանդիպեր, իրեն յուրաքանչյուր հարգող պատասխանատու գործիչ Արցախում կամ անգամ քաղաքացի ներկապուլում ուղակի պետք է խուսափի Վիտալի Բալասանյանի հետ որևէ պաշտոնական հանդիպումից, որովհետև Վիտալի Բալասանյանը համապատասխան նվազագույն մակարդակից գլորվել է շատ ավելի ներքև։ Քանի որ սամարական փոփոխությունների առաջարկը չընդունվեց, պարզ է, որ միասնական հայրենիք ուսակցության նախագահ Սամվել Բաբայանը չի մասնակցի ընտրություններին, սակայն որոշ դերակատարում կունենա։ Սամվել Բաբայանի դերակատարումը լինելու է որոշակիորեն ապակառուցողաբար շեղող։ Այսօր ես իրավունք չունեմ դա պնդելու, որովհետև դա սոսկ ասեկոսային մակարդակի տեղեկատվության եմ տիրապետում, բայց ես քաղաքագիտորեն որպես զուտ կանխատեսում, բոլորովին չեմ կարող բացառել, որ վերջին պահին Սամվել Բաբայանը իր անձանց, այն նեղ շրջանակի անձանց, որոնք համակարգում են նրա քաղաքական գործունեությունը Արցախում, հրահանգ տա այս կամ այն չափով աջակցել Արայիկ Հարությունյանին, որի դեմ նա իբր ամիսներ շարունակ բացահայտ ճակերտների մեջ կամ իսկապես պայքարել է, դա իհարկե չի հանգեցնի Սամվել Բաբայանին հավատացած զանգվածի ամբողջական վերակողմնորոշմանը դեպի Արայիկ Հարությունյան, այդ զանգվածի մեծ մասը հերթական անգամ Արցախի պատմության մեջ կհիաստափվի Սամվել Բաբայան երևույթից և կփորձեն այլ ընդդիմադիր թեկնածուին ձայն տալ, որտեղ Սամվել Բաբայանի զանգվածը ոչ թե գերազանցապես, այլ ամբողջությամբ ընդդիմադիր զանգված էր, բայց այդ զանգված ամբողջովին չկորցնելու համար նա հիմնադրել է մի կուսակցություն, որը մասնակցելու է խորհրդարանական ընտրություններին, և նրան մինչ այդ աջակցած զանգվածի մի որոշ տոկոս, կարող է 50%, կարող է 35%, մինչև իսկ 55% հիմա եկեք չկրահենք, կարող են որպես կուսակցության ձայն տալ Սամվել Բաբայանի կուսակցությանը, բայց նախագահի թեկնածուի պարագայում նրանք կողմնորոշվելու են ըստ իրենց հայեցողության։ Քանի որ դուք ապրում եք Արցախում, արդյոք այդ տպավորությունը, որ կա Երևանից, որ ընտրությունների այս փուլում, նախընտրական շրջանում լարված է իրավիճակը Արցախում, այդպիսին է։ Գիտեք, իրավիճակը Արցախում և լարված է, և լարված չէ։ Գերազանցապես լարված չէ, ոչ թե որովհետև մարդիկ հետաքրքրված չեն իրենց քաղաքական ղեկավարության ձևավորման
ապագայով, այլ որովհետև Արցախը գտնվելով ռազմաճակատի բերանին, առաջին գծին, նախ գիտի արժևորել խաղաղ օրերը, եւ Արցախյան հասարակությունը, գիտեք, գերազանցապես այնուամենայնիվ ապակաղաքական է, նրանց հիմնական մտահոգությունը խաղաղության հարատևումն է, սեփական բարօրության, ընտանիքների հաջողության, այսինքն պարզ մարդկային հանրային խնդիրներ են լուծում, իրավիճակը իհարկե շատ ալեկոծված է քաղաքական եւ քաղաքականամերձ շրջանակներում, որոնք բնակչության շատ փոքր թիվ են կազմում, այո, այդտեղ կրքերը, տարաբնույթ կրքերը, մտահոգությունները, ձգտումները, հավակնությունները շատ մեծ են, ինչ որ իմաստով դա դրական եմ համարում, որովհետեւ Արցախը քաղաքականապես մերյալ դաշտ է, Արցախում վերջին 10 տարիների ընթացքում միակ անձը, որը քաղաքականապես դիմադրում էր արքա-ապապետական համակարգին, Հայկ Խանոմյանն էր, ազգային վերածնուտ կուսակցության ներկայիս նախագահը, եւ այս իմաստով բազմաթիվ տեխնացուների, բազմաթիվ նոր կուսակցությունների ձևավորումը, անկախ մնացյալ բոլոր հանգամանքներից, միանգամայն դրական գործընթաց է, որտեղ այն վերջապես քաղաքական շունչ եւ կյանք է բերում մինչ այդ ուղակի իրոք ապակաղաքական բռնատիրական գոտու վերածված Արցախի։ Այստեղ կրկնում եմ, չափազանց կարևոր է, որ ի հեճուկս բոլոր հնարավոր ճնշումների, հուսահատության, Երևանից արկա հուսախապության, ցածր տեղ-տեղ ցածր գիտակցության, ճնշման բազմաթիվ մեխանիզմների ակնառու պահպանման պայմաններում, նախ ես հույս ունեմ, որ այնուամենայնիվ Արցախյան հանրությունը կկարողանա ներքին ճիգ դրսևորել եւ կանխել Բակո Սահակյանի Սերժ Սարգսյանական որակի թող մեղմ լայց չակերտների մեջ տարբերակով Արայիկ Հարությունյանական իշխանության վերարտադրությունը, եւ այնուամենայնիվ ես պետք է կրկին պնդեմ, որ Արցախում նվազագույնս արդար ընտրությունների երաշխիք տված Երևանը պարտավոր է չզոհացնել օլիգարխիայի վերարտադրության հակապետական ցկտումները։ Կա ուժ, որին սատարում է Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանը սատարում է ցանկացած անձի, խմբակի, օտար եզրույթով կլանի, որը կարող է ինչ որ չափով ապակայունացնել Արցախյան իրավիճակը, եւ որովհետեւ Ռոբերտ Քոչարյանի համար, եւ ոչ միայն Ռոբերտ Քոչարյանի համար, այլ հայտնի արտաքին տերության համար, Արցախը համարվում է չափազանց կարևոր գործոն եւ հենակետ, որի միջոցով պետք է կամ որի վրա մինչեւիսկ պետք է հիմնել Հայաստանում նախկին իշխանության վերադարձի ռազմավարությունը։ Այս իմաստով Ռոբերտ Քոչարյանը այս կամ այն չափով աջակցում էր եւ Սամվել Բաբայանի ապակառուցողական գործունեությանը, եւ Վիտալի Բալասանյանի գործունեությունը, բայց ես համարձակվեմ մի գնահատական տալ, ես չեմ կարծում, որ Ռոբերտ Քոչարյանը այս բոլոր ձգտումներում սուբյեկտային դեր ուներ։ Քոչարյանը այնուամենայնիվ առարկա է, օբյեկտ է արտաքին ուժի քաղաքական օրակարգի պարտադրման համար։ Այսինքն այս ընտրություններում Քոչարյանը կոնկրետ դեր չի ունենա։ Ունենալու է, որովհետև Քոչարյանը Բալասանյանի չակերտավոր վերնատան քավորներից է, կնքահայրերից է, եւ վերնատունը, չակերտավոր վերնատունը մտադիր է մոտ ապագայում մոտորերը սայցելել Արցախ եւ իր աջակցություն հայտնել Վիտալի Բալասանյանին։ Այս է։ Իսկ հանրությունը, ինչպիսին է վարկանիշը Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Նիկոլ Փաշինյանի վարկանիշը Արցախյան հասարակության։ Գիտեք, իրենք չեն հետաքրքրվում Հայաստանում։ Միանգամայն հետաքրքրվում են, ավելին ձեզ ասեմ, որչապել հասարակությունները փորձ է եղել երկու պետությունների թատրոնով հասարակությունները տարանջատել, որչապել դաժան է եղել եւ այսօր իսկ շարունակում է ներքուստ տակից այլանդակ հակաերևանյան ներքին քարոշչությունը պարակտիչ, այնուամենայնիվ Արցախի բնակչության մեծագույն մասը
համարում է իրեն Հայաստանի եւ հայոց հանրության, հայաստանյան հանրության մի յուրօրինակ շատ անգամ անտեսված մասնիկ, այս իմաստով հաջակցություն Քոչարյանի միջոցառումները չէին հավաքում մի քանի տասնյակից ավել մասնակիցների, հաջախ Երևանյան Քոչարյանամետ դրսևորումները պիցայական ձևաչափով ավելի բազմամարդ էին, քան անգամ Արցախում, թեպետ եւ Արցախում նույնպես գումարներ են ծախսվել մարդկանց զանգվածային դժգոհությունը բեմադրելու ծախորդ փորձերի համար։ Գիտեք, Քոչարյանը, որը ունի ահռելի սեփականություն, որի գոյությանը բնականաբար տեղյակ են արցախցիները, Արցախում որևէ ենթակառուցվածք, որևէ բան չի արել։ Քոչարյանը իր ունեցվածքի շատ փոքր ծավալով կարող էր Արցախը դարձնել Հայաստանի ամենազարգացած ու կայացած ենթակառուցվածքներով ու սոցիալական տարբեր արտոնություններով գոտի։ Եվ Քոչարյանը, եւ Սերժ Սարգսյանը Արցախը պարզապես թալանել են, հաճախ թալանել են ավելի անխնա եւ ավելի անմարդկորեն, քան անգամ Հայաստանի այլ մարզերը կամ մայրաքաղաք Երևանը։ Եվ այնպես չէ, որ արցախյան բնակչությունը երբևէ այդ անտեսվածությունը չի զգացել դրանց կատմամբ։ Պարզապես շատ ստոր քարոշչությամբ միշտ փորձ է արվել բնակչությանը ներշնչել, որ այ եթե արցախյան ցակում ունեցող ղեկավարը Երևանում չունենա իշխանություն, ապա երևանցիները, հայաստանցիները բնականաբար այս ամենի չէ 10 չակերտերի մեջ եմ դնում, մեծ սիրով կհանձնեն ձեզ Ադրբեջանին խաղաղություն ունենալու եւ հանգիստ հարմարավետ ապրելու համար։ Այս ստոր քարոշչության պտուղները դառն եւ ազգային ավտանգության լուրջ վտանգ ներկայացնող պտուղները դեռ ամբողջովին հաղթահարված չեն, բայց այնպես չէ, որ Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչարյանը առհասարակ կարող են Արցախում որևէ ընդվզում առաջացնել, նրանք շատ անկարող են այս տեսանկյունից, եւ ավելին ձեզ ասեմ, Արցախի բնակչությունը շատ մեծ հույս, երազանք, ակնկալիք ուներ, որ Երևանում հաղթած նոր օրինավոր իշխանությունը օր առաջ գալու է Արցախին այդ միևնույն ազատությունները, այդ միևնույն օրինական երկրում ապրելու գործնական հնարավորությունները բերելու համար։ Դրա փոխարեն նրանք տեսան Նիկոլ Փաշինյանի կառավարության խաղը, որ Արցախը դիտում էր Հայաստանից այլ պետություն, երբ Բակո Սահակյանին, որը պատրաստ էր վայրկյան առաջ հրաժարականի դիմում գրել, դրա փոխարեն Բակո Սահակյանին թույլատրվել է պաշտոնավարել մինչև 20 թիվը, եւ գիտեք, դա նաեւ ինչ բնապահպանական աղետի է վերածել իրավիճակը, որովհետեւ այս մարդիկ նախորդ տարիներին եւս ուղղակի ոչնչացնում էին ամենայլանդակ կերպով արցախյան բնությունը, իսկ Արցախի բնական միջավայրը, բնապահպանական անաղարտությունը Արցախի ապագայի ամենամեծ համաշխարային արժեքներից մեկն էր։ Այսօր արդեն այս մարդկանց գործունեության պատճառով ամենաապորինի ուղղակի ժամանակ չկա մեկնաբանելու ձևերը, սխեմաներով 161 կիլոմետր արցախյան գետեր ողջ հունով այսօր արդեն խոսում են ապորինի հեկերով, եւ հեղափոխությունից հետո մի պահ դադարել է ապորինի եւ հեկաշինությունը եւ հանքարդյունաբերությունը Արցախում, որովհետեւ սովորաբար մարդիկ քննադատում են քիչ թե շատ օրենքի դաշտում աշխատող Վալեքս ընկերությանը Կաշենում կամ Դրմբոնում, այդտեղ նույնպես առկա են բնապահպանական խնդիրներ, բայց գոնե այդ մարդիկ արտոնություններով եւ համապատասխան նվազագույն օրինական դաշտի ապահովման են գործում։ Իսկ դուք գիտեք, քանի տասնյակ հանք Արցախում գործել է այս կամ այն գեներալի որպես սեփականություն, եւ այդ հանքերը չունեին անգամ 1A4 ձևաչափի թղթի վրա ունեցած թույլտվությամբ։ Այսինքն, եւ երբ մարդիկ տեսան այս Բակո Սահակյանի ուժային եւ տնտեսական շրջանակները, քանցավոր շրջանակները, տեսան, որ Երևանը միտք չունի չակերտավոր կերպով խառնվելու Արցախի ներքին խնդիրներին, մինչդեռ դա Երևանի ուղիղ եւ սահմանադրական պարտականությունն էր, նրանք սկսեցին այլանդակ ծավալներով կատարել անտառահատումներ, հնարավորինս արագացրել են բոլոր հնարավոր տեղերում սկսված հեկերի շինարարությունը, որպեսզի մինչև 20 թիվը հնարավորինս փորձեն
քամել Արցախից։ Իսկ նրանց մեջ կան Հայաստանի նախկին պաշտոնյաներ։ Ինչու՞ չէ։ Օրինակ հայ հեղափոխական դաշնակցության կարկառուն ներկայացուցիչ Լոքյանը մեծ ծեր ունի Արցախում իր մասնակցությամբ հեկեր կառուցելու հարցում։ Իսկ Արցախի հասարակական շրջանակները չեն բարձրաձայնում այս հարցերը։ Իհարկե կան անհատներ, որոնք բարձրաձայնում են։ Կան համայնքների բնակիչներ, որոնք այսօր գոնե բանավոր կերպով խոստանում են, որ եթե իրենց գյուղի միջով անցնող գետը փորձելու են խողովակցել, նրանք դիմադրելու են։ Բայց ես շատ եմ խնդրում ձեզ իրոք ըմբռնմամբ մոտենալ Արցախին։ Մեկ Երևանում, կարելի ասել այս իմաստով առանց պարակտում մտցնելու, դուք Երևանում ճիշտ է նույնպես դառնագույնս ճաշակել եք նախորդ վարչակազմերի ապապետական քաղաքականության և կառավարման պտուղները։ Բայց դուք ուղղակի չեք կարող երևակայել, թե որչափ ավելի մեծ ճնշում, պարտադրանք, հուսազրկություն, բռնի ապակաղաքականացում, մարդու բոլոր հնարավոր ազատությունների և իրավունքների գործնական ոտնահարում կար Արցախի տարածքում։ Մենք բարոյական իրավունք չունենք այս մարդկանցից միանգամից պահանջել այն քաղաքական հասունությունը, որը ունեցավ Երևանի բնակչությունը հեղափոխության օրերին։ Իրոք կա այդ բանը, և հետո ևս շատ կարևոր բան։ Այս մարդիկ իսկապես իրենց հենց այդտեղ ապրելով, իրենց այդտեղ գոյությամբ պահում են ռազմաճակատը։ Զուտ, որովհետև ռազմաճակատը ոչ միայն զորքերն են, այլև այդ զորքերի անմիջապես զորքերի հետևում ապրող բնակչությունն է։ Այսինքն ապրիլյան պատերազմի ժամանակ Հայաստանում համընդհանուր զորակոչ չի եղել, և Արցախի տղամարդկանց մեծ մասը ամիսներ շարունակ կտրվելով գործերից, ընտանիքներից պահել են սահմանը։ Այսինքն, ինչպես ձեզ ասեմ, պետք է որոշակի ժամանակ ընծայենք, և ամենակարևորը նոր, կատարելապես նոր պետական որակի հայաստանյան իշխանությունը պետք է թոթափի գայթակղությունը, ինչ-ինչ դիվանագիտական նկատառումներով Արցախից տարանջատվելու, Արցախը մի փոքր առանձին դիտելու, այդ շատ կեղծ և իսկզբանեն ապիկար և անարդյունավետ մոտեցումները, և իսկապես քաղաքական կամքի հստակ դրսևորմամբ ստանձնի Հայաստանի Հանրապետության անկախտելի մաս Արցախի ուղիղ կառավարման գործառույթ։ Իսկ դուք ունեք տվյալներ կամ լսել եք, արդյոք նոր իշխանության ներկայացուցիչները Արցախում ունեցվածք ունեն, այդպիսի հանքեր են շահագործում կամ… Նոր իշխանության չեմ կարծում, վստահաբար դա նույնպես արագ կթմբ կհարվեր հակառակ քարոզչության կողմից։ Կա այլ երևույթ, նոր պաշտոնատար անձինք, հատկապես բարձրաստիճան պաշտոնատար անձինք, երևանյան հարաբերությունների որակի կրող են, նրանք շատ բարեկրթորեն երբեմն ճաշում են արցախյան որոշ ներկայացուցիչների հետ, այդվում և ճաշում են այնպիսի տեղերում և վայրերում, որ դա նկատելի է դառնում սովորական քաղաքացիների նկատմամբ, և հետո 1-2 ժամ այդ մարդկանց հետ ճաշելուց հետո Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաները հեռանում են Երևան, և նրանք գործնականում որևէ բան չեն խախտել, բարեկրթության ընդունել են հրավեր։ Իսկ այդ մարդկանց քարոզչախմբերը սկսում են արցախյան բնակչության մեջ տարածել, այլուր այտեսեք, այսինչ շատ բարձրաստիճան պաշտոնյան, այսինքն այստեղ հաց կերավ, դա ևս միապացույց է, որ բոլոր հարցերը վաղուց վճռված են, որ վարչապետի, ազգային ժողովի, նախագահի, կառավարության առաջին փոխվարչապետի բոլոր հնարավոր մակարդակներով ահատեսեք տեսողական ապացույց, որ հարցը ընդմիշտ և վերջնականապես վճռվել է, ասենք հոգու տարայի քարոզչությունը։ Եվ գիտեք զավեշտը որտեղ է լինում մի հարսանիքին մասնակցելու համար մի ամիս առաջ, ավելի քիչ էլ, գալիս եմ Ստեփանակերտ, ու մի 5-հարկանի շենքի բակում տատիկները նստած արևոտորեր սեղանի շուրջ նստում են, և ասենք տալիս են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի կամ առաջին փոխվարչապետի անունները, և ասում է, դե որ
Ձեր Փաշինյանը, Արցախի բարբարով չեմ խոսում, ինձ չընկալեցին որպես արցախցի, Ձեր Փաշինյանն է եւ իր անմիջական քաղաքական թիմի ամենակարկառուն, լավ իմաստով կարկառուն, ամենաերևացող ներկայացուցիչները ինչու են աջակցում, այսինքն այս ինչ մարդուն, որը Բակո Սահակյանի օրոք անընդհատ վարչապետ էր եւ այսինքն հասկանում եք, ու ես սա իսկապես չեմ օրինում։ Այսինքն պետք է ընկալել, որ չի կարելի չմիջամտել Արցախի գործերին, որտեղ չկան Արցախի ներքին գործեր։ Բայց չեք կարծում, որ դա հակառակ էֆեկտ կարող է ունենալ։ Չեմ կարծում, բայց չեմ կարող դրա վրա կառուցել իմ լիակատար լավատեսությունը։ Ես միշտ լավատես եմ, ամեն դեպքում լավատես եմ։ Հիմա ոմանց մոտ թերևս տպավորություն ստեղծվի, որ ես շատ կենտրոնացած եմ այս անձի վրա, բոլորովին ոչ։ Անկամ ինչ-ինչ իմաստով ես մարդկորեն նրա հանդեպ պետքան այդ բացասական վերաբերմունք չունեմ, Արայիկ Հարությունյանը նույնպես երբեմն կարողանում է շատ մարդկային լինել, բայց խնդիրը սկզբունք է։ Ես մեծ հույս ունեի, որ Արայիկ Հարությունյանը կգիտակցի, որ նոր քաղաքական, կատարելապես նոր քաղաքական իրավիճակում նրա տեղը իսկապես գործարար դաշտն է, նա կարող էր այս կամ այն չափով, բայց չէ՞ որ ինքը հրաժարական տվեց, ինչու նորից վերադարձավ քաղաքականություն։ Ինքը հրաժարական տվեց քաղաքականության մեջ մնալու համար եւ իր իշխանությունը նոր ուժով վերարտադրելու համար, միմիայն դրա համար։ Այսինքն կարող ենք ենթադրել, որ սա կարող է համաձայնեցված լինել Բակո Սահակյանի հետ։ Ոչ, ես չեմ կարծում, որ այս արցում նա սա համաձայնեցրել է Բակո Սահակյանի հետ, ավելին նրանց մեջ որոշակի ներքին խնդիրներ կան, որտեղ Արայիկ Հարությունյանը, ասես ասած, համոզված էր, որ 17 թվականին Բակո Սահակյանի երկրորդ նախագահական ժամկետի ավարտից հետո նա պետք է արդարացիորեն ճակերտների մեջ դառնա Արցախի հաջորդ նախագահը, բայց Բակո Սահակյանը կեղծել եւ ապօրինաբար պարտադրել է երկրորդ սահմանադրությունը, որպեսզի նախ 3 տարի իշխի որպես անցումային փուլի ժամանակավոր նախագահ, ապա եւս 2 ժամկետով մինչեւ 30 թիվը իշխի Արցախում, այսինքն այսօր Բակո Սահակյանի 3-րդ ժամկետի փաստացի ավարտն է, եւ բնականաբար դա ծանր հարված էր այդ ժամանակ եւս նախագահական աթորը զբաղեցնելու ոչ այդքան առողջ երազանքով ապրող Արայիկ Հարությունյանի։ Ձեր Սարգսյանը ԵԺԿ-ում հայտարարեց, որ Արցախյան հակամարտության ներկայիս բանակցային փուլը մտահոգություններ առաջացնում եւ վատ բանակցությունը գերադասել է պատերազմից։ Դուք կարծում եք, որ այս պահին բանակցային փուլը ավելի մտահոգիչ է։ Ոչ, չեմ կարծում, բանակցային փուլը ուղղակի ապրում է վերարժևորման մի հետաքրքիր կարճ տևելիք շրջան։ Ի սկզբանե ես արդեն առիթ եմ ունեցել այսօր ասելու, որ բանակցությունները գործնականում ընդամենը նպատակ ունեն հնարավորինս հետաձգել կամ կանխել կամ բացարել մինչև իսկ ռազմական հերանկար։ Քիվեստի տապալումից հետո կարծես թե արդեն լուրջ հույսեր չեն եղել միջնորդների մոտ, որ հնարավոր է հասնել իսկապես կողմերի փոխ համաձայնության կարգավորմանը։ Այլ բան է եղել, օրինակ, երբ հատկապես 12 թվականից ի վեր Վլադիմիր Պուտինը սկսել է ավելի հետևողականորեն եւ նախանձախնդրորեն վերականգնել խորհրդային միությունը Եվրասիական միության ստվերի ներքո, այդ ժամանակ եղել է սևերուն ցանկություն, սևերուն մինչև իսկ հիվանդագին ցանկություն ամեն գնով Ադրբեջանին եւս բերելու Եվրասիական միության դաշտ, եւ այս համատեքստում մենք պետք է դիտարկենք Հայաստանի վրա շատ լուրջ ճնշումները Լավրովյան պլանի, Լավրովյան փաթեթի տեսքով, ապրիլյան պատերազմի տեսքով եւ այլն, բայց անգամ այդ ճնշումները ձախողվել են։ Իսկ այդ ճնշումների անգամ այնպիսի անինքնուրույն եւ ինքնիշխանազուրկ նախագահ, ինչպիսին էր Սերժ Սարգսյանի օրոք, անգամ այդ իրավիճակում, երբ Մոսկվային չի հաջողվել Հայաստանին զիջումներ պարտադրելով հասնել կարգավորման որևէ տարբերակի իրականացմանը, այսօր անխտիր բոլորը միանգամայն հստակորեն գիտակցում են, որ ուղղակի դա անհնարին է գործնականում։ Ոչ մի հայաստանյան իշխանություն չի կարող
իրագործել տարածքային հանձնումներ։ Եվ վերջին հարցը, անընդհատ օգտագործվում է ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելու հանրարարության իրականացում արտահայտությունը։ Միթե մեր ժողովուրդները պատրաստ չեն։ Դա շատ կեղծ եւ միաժամանակ շատ ուշագրավ ձևակերպում է։ Մենք պետք է հիշենք այս ձևակերպման սկիզբը, այն եղել է Քիվեստյան բանակցությունների շրջանակում, երբ Քիվեստում կարծես թե կողմերը իսկապես պայմանավորվել են կարգավորման մի տարբերակի շուրջ, երբ ինքնավար մարզի տարածքը եւ այսպես կոչված Լաչինի միջանցքը դառնում էին Հայաստանի Հանրապետության մաս, իսկ ադրբեջանցիները մեղրիով ոչ անպայման լրիվ տարածքային կարող էին, ասենք, կամուրջ կառուցել կամ մի ավտոմայրուղի կառուցել, որտեղ հայոց մաքսային կետերը չէին գործի, ինչ որ միջապով մեղրիով Հայաստանը տեղ էր տալիս Ադրբեջանին հասնելու համար Նախիջևան, եւ երբ Հայաստանում Քոչարյանի համար չափազանց անսպասելիորեն եւ հիմնականում աննկատ մնացած, որտեղ այն ժամանակ բաց եւ հրապարակային լրատվությունը դեռ շատ թույլ էր եւ բազմաթիվ գործընթացներ ստվերում էին ընթանում ի տարբերություն մեր օրերի, երբ ամեն ինչ չափազանց հրապարակային եւ բացահայտ է, այն ժամանակ, երբ պարզ դարձավ, որ անգամ Ռոբերտ Քոչարյանը վիճակի չէ Հայաստանում անցկացնել այսպիսի կարգավորման տարբերակ, եւ միաժամանակ Ալիևն էլ զգաց, որ Բաքվում շատ լուրջ խնդիրների է բախվելում նմար տարբերակին համաձայնվելու համար, առաջ է եկել ժողովուրդներին խաղաղությանը նախապատրաստելու, այսպես ասած, օրակարգը։ Իրականում բոլոր ժողովուրդները, քանզի մարդիկ են եւ ուզում են խաղաղ ապրել, երջանիկ ապրել եւ չեն ուզում զոհվել, հարազատներին կորցրել, բնականորեն ձգտում են խաղաղության, իսկ կրկնում եմ, մեր տարածաշրջանում խաղաղությունը հնարավոր է միայն, եթե հնարավոր չէ պատերազմը։ Իսկ պատերազմը հնարավոր չէ այն դեպքում, եթե Հայաստանը կայացած, զարգացած, ժողովրդավար, օրինական, սոցիալական եւ ազգի նպատակներին ծառայող կայացած պետություն։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն է քաղաքագետ Ալեքսանդր Քանանյանը։